Գյումրու Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջում տեղի ունեցել ծանրամարտի հուշամրցաշար նվիրված երջանկահիշատակ Աշոտ Մխիթարյանի հիշատակին։ Վաստակաշատ մարզիչը վաղաժամ հեռացավ կյանքից՝ կիսատ թողնելով ազգանվեր գործը։ Այն այսօր շարունակում են իր սաները մխիթարյանական ոգով ու նվիրվածությամբ։ Եվ խիստեր, եւ ընկերականեր, եւ նաեւ ինչու՞ չէ, ես համարել եմ նրան իմ երկրորդ ծնողը, որովհետեւ Աշոտ Մխիթարյանից ես շատ բան եմ սովորել։ Եվ հիմա, որ աշխատում եմ, միշտ դաստիարակում եմ նրա ոգով, նրանից շատ բան ենք սովորել, ոչ միայն ես, նաև մյուս աշակերտները։ Ունեցել է բազում լավ աշակերտներ, եղել է հավաքականի գլխավոր մարզիչ, ունեցել է բազմաթիվ աշխարհի, Եվրոպայի, Օլիմպիական խաղերի մրցանակակիրներ, չեմպիոններ և բազմաթիվ լավ մարզիչներ, միջազգային կարգի սպորտի վարպետներ և այլն։ Հուշամրցաշարին մասնակցել են ոչ միայն Շիրակի մարզի, այլ նաև Հանրապետության մյուս բնակավայրերի մարզադպրոցների պատանի սաները։ Կազմակերպիչները մտադիր են մրցումները դարձնել ավանդական։ Եկել են իրենց վարպետություն ձեռք բերելու, փորձ ձեռք բերելու, ինչպես նաև այս մրցումները նախատեսված է հաջորդ տարվա պատանիների և տեռասների Հայաստանի առաջնության նախընտրական որպես փուլ, որտեղից մենք կընտրենք թիմ, որպեսզի Գյումրու թիմը մասնակցի Հայաստանի առաջնությունը պատանների և տեռասների տարիքային խմբում։ Օրեր առաջ հայ պատանիները վերադարձան Եվրոպայի առաջնությունից, նորընցա մեդալակիրները կարճատև դատարից հետո վերսկսել են մարզումներն ու արդեն հասցրել են մասնակցել հաշվետու ստուգատեսին։ Նրանց կողքին են ընկերները, որոնք նոր են սկսել իրենց մարզական ուղին։ Ոգևորությունն է տալիս, որ ավելի հեռանդով պարապենք և դառնանք աշխարհի կամ Եվրոպայի չեմպիոն։ Դեռ վաղ է խոսել պատանիների հնարավոր հաղթանակների մասին, ժամանակ է պետք ու անդադար աշխատել, նպատակը մեկն է, բայց դրան հասնելու յուրաքանչյուր նիշ բանաձևն ունի։ Ուժ է պետք խելացի հանել այդ ծանրածողը և գիտակցել ամեն ինչ։ Օրինակ, պայի դրությունը գիտակցել, որ եթե այդ քաշը բարձրացնես, կդառնաս աշխարհի չեմպիոն։ Հուշամրցաշարը նաև յուրօրինակ քննություններ մարզիչների համար, տարվա ընթացքում կատարած աշխատանքը գնահատելու, թերություններն ու պատստողումները տեսնելու հնարավորություն ունեցան։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։